Թոմաս Գոլցը 15 տարի աշխատել է որպես լրագրող Թուրքիայում եւ նախկին ԽՍՀՄ-ի երկրներում եւ այս աշխատանքի հիման վրա գրել է 3 գիրք, որոնք ականատեսի աչքերով նկարագրում են իրադարձությունները Թեշկետերում։ Ադրբիջանական օրագիր գիրքը պարունակում է 1992 թվականի փետրվարի 26-ին տեղի ունեցած Խոջալու ցեղասպանության փաստի ապացույցներ։ CBC հեռուստալիքին տված հարցազրույցում հեղինակը անդրադարձել է նաեւ այս հարցին։ Խոջալուին արդարության հարցում ես միջազգային հանրության կողմից ճնշում չեմ տեսնում այս հանցագործությունը կատարած մարդկանց վրա։ Նրանք մինչ այսօր պատասխանատվության չեն ենթարկվել։ Հարցազրույցի ընթացքում Գոլցը հայտարարել է նաև, որ հայ-ադրբիջանական հակամարտության հարցը պետք է ավելի շատ լուսաբանել արտասահմանյան զանգվածային լրատվամիջոցներում։ Ավելի վաղ ամերիկացի լրագրողին շնորվել է ԱԴՀ համալսարանի պատվավոր դոկտորի կոչում։ Ադրբիջանի եւ նրա մշակույթի մասսայականացման գործում ունեցած մեծ ավանդի, Ադրբիջանի եւ Միացյալ Նահանգների ժողովրդների միջև հարաբերությունների հաստատման, Ադրբիջանի հետ կապված հետազոտությունների համար։